Wasche, Ore, Hang. Ավելացնել, որպեսզի կարողանաք ձեռքերով ուտել։ Չնայած որ ես նախընտրում եմ գթալով ուտեմ։ Ահա պատրաստ է։ Արդեն իսկ համ տեսել եմ շատ համեղ է։ Եվ նաև նշել եմ, որ խաշի սեղանից անպակաս է հանքային ջուրը։ Հիմա հանքային ջուրն էլ կլացնեմ։ Խաշի սեղանին նաև անպակաս է լինում օղին։ Ես չեմ խմում, բայց քանի որ պետք է լինի սեղանին, ավանդական խաշի սեղանին անպակաս, ես դրեցի նաև օղին։ Հուսով եմ ձեզ դուր եկավ այս տեսանյութը, եթե հավանեցիք, անպայման սեղմեք լայք, եթե նոր եք ալիքում, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակին, որպեսզի ստանաք ծանուցում նոր տեսանյութերի։ Շնորհակալություն, որ դիտում եք։ Ստեսություն, կհանդիպենք շուտով։